Olurca manaki mayrera. Bu ne hayot mayrera. Arucatin mayreren azor. Kartzeren, şehri naman kartzeren mer mayrera. Enkan kartzer bu amurenk vur. Mezekan asetin vur mer vurtinere çıkan. Մենք շարունակեցինք ապրել ու մեր կողքի ընկած մայրերին մեր հետ բարձրացնել վերև։ Այդքան ուժեղ ենք։ Բոլոր ժամանակների հայ մայրերի հավաքական կերպարն է մարմնավորում նաև տիկին Մարիետան, որի երկու որդիները 44 օրյա պատերազմի ամենաթեժ ճակատներում արիաբար կռվեցին, պայքարեցին եւ հերոսացան իրենց սխրանքով, չխնայելով կյանքը հանուն հայրենիքի։ Սիրով, մի այլ կարգի սիրով էին ծառայում, մի այլ կարգի սիրով ծառայում են։ Նույնիսկ Դավիթը չէր համբերում, ասում էր, երբ հագալու, որ ես գնամ ծառայեմ։ Ասած մի հպարտությամբ էի ասում, որ ես զինվորի մամա եմ, զինվորների։ Հպարտանում է իրանցով, լավ է իսկում, որ ծառայում են։ Վահե և Դավիթ Թևոսյան եղբայրները մեկ տարվա տարբերությամբ էին բանակ զորակոչվել, ծառայում էին նույն զորամասում։ Ավակ եղբայրը դիպուկահար էր, կրտսերը գնդացերորդ, դիրքի ավակ։ Երբ Վաշտը վերջին մարտական գործողությանն էր պատրաստվում, հրամանատարը հորդորել էր Դավիթին մնալ, բայց համոզել չէր ստացվել։ Դավիթը շատ լավ դիրքի ավակ ա եղել, շատ լավ զինվոր ա եղել, Վահես էլ լավ զինվոր եղել։ Գրվի ժամին իրանք հենց առաջին օրվանից իրանք եղել են մարտունի 3-ի դիրքերում, գրվել են երկուսն էլ, գիշեր, ցերեկ։ Միակ բան ասում է, ամեն օր թե կուզ մի վարկյան կզանգեք ինձ։ Վահես ասում էր, չէ, մամա ասում էր, մենք պատերազմ ենք գնում, ասում ա, օխաղ ու պարչ է ասում ա, կարող ա չզանգենք էլ, նույնիսկ տենց էր ասում, դու չանհանգստանաս։ Ասում էր, կռի, վայելի մամա, հրավառություն ա, կռիվ տես բարերով տենց իրանք չէին մեկնաբանում, շատ բան չէին ասում, ասում էին հրավառություն ա մամա։ Որդիների հետ վերջին զրույցը հոկտեմբերի 9-ին էր, կրկին նույն ոգեշնչող ու կարճ խոսքերով, ամեն ինչ լավ է։ Ասում էի, քո տեղը կգտնեն սկապի միջոցով, ասում էր, չէ մամա, ես ապահով տեղ եմ, արխային խոսա։ Դավիթը ուրախ էր խոսում, սա իրանց երդումնակալության օրն ա եղել։ Հերոսների հուշանկյան յուրաքանչյուր նկար իր պատմությունն ունի, ասում է տիկին Մարիետան, ցույց տալիս որդիների պետական պարգևները, մարտական խաչքանշանները ու նաև մշտապես թարմ ծաղիկները։ Վահեն և Դավիթը ծաղիկներ շատ էին սիրում։ Մանկուց են սիրել այդ Բաքվում ծաղիկները, որ աճում են, հա, իրանք նույնիսկ դրանք դեռ դպրոցել չէին գնում, հա, փոքր ժամանակ դից հավաքում էին իրանք, փոքր փնջերով միշտ բերում ինձ էին տալիս։ Այս ընտանիքի պատմությունը իսկապես բացառիկ է, կորստի, ցավի, հպարտության ու հայրենասիրության անչափելի դրսևորումներով։ Պատերազմը խլեց Թևոսյանների երկու որդիներին, սակայն նույնիսկ ճակատագրի դաժան ու անդառնալի հարվածից հետո նրանց ուժեղ կամքն ու հզոր ոգին մնացել է անկոտրում։ Տղաներն են պատգամել, պետք է շարունակել ապրել։ Միշտ բարձրաձայն ասում եմ մեր պարկածների, նստածների ու կանգնած տղաների մասին։ Պարկածներին հավերժ փառք եմ մաղթում միշտ, նստածներին առողջություն, կանգնածներին ուժ ու կորով, զինվորիս մասին, բոլոր զինվորներիս, նրանք, ովքեր սահմանին կանգնած են, ուժ, մեծ ուժ ու համբերություն, որ հասնեն իրենց մամաներին։ Իսկ նրանց ծնողներին ինչ կասերի, ինչ խոսք ունեք ուղելով։ Նրանց ծնողներին, որ չտարտան ջան, հպարտությամբ սպասեն իրանց տղաներին։ Գեղարքունիքի մարզի Աստղաձոր համայնքում ևս սկիզբ է առնում աներևակայելի հզոր կամքի և ապրելու ուժ ունեցող մի ընտանիքի պատմություն։ Լույս աշխարհ է եկել 44 օրյա պատերազմի անմահ հերոս Վահե Աբրոյանի կրտսեր եղբայրը Վահանը։ Կյանքը շարունակելու ուժ ես ստանում, որ կարելի է նորից շարունակել, ինչ որ անելիք ունես դու կյանքում, ինչ որ մեկի համար նորից պետք է պայքարես, ապրես, արարես, որ դու պետք է հասցնես իրա նպատակներին։ 44 օրյա պատերազմից հետո Վահանը Աբրոյանների ընտանիքի լույսն է, երջանկությունն ու ապրելու նոր իմաստը։ Զգացողություններն անբացատրելի են, կատարվածը հրաշք, շեշտում են փոքրիկի ծնողները։ Ընդհանրապես մտադրություն չունեի, բայց որ ստացվել էր, ասեցինք Աստծո կամքն ա, ուրեմն Աստված մեզ երկրորդ շանս ա տալիս, որ պետք ա էլի կյանքը շարունակվի։ Տղայերի իմացանք,
ուժ է սենց գտանք մեջներս մարդուկին, տատիկ, պապիկ, այս սենց ամեն վարկյան ուշադրություն դարձնելով միջև երեխ ծնունդն էլի։ Այդ ուժը ավակ որդու հոգևոր ներկայությունն ու բժիշկների ջանքերն էլ տիկին Երանուհուն ուղեկցեցին 9 ամիս պայքարելու, հաղթահարելու նախածննդյան բարդությունները եւ լույս աշխարհ բերելու Վահեի եղբորը, որի անվան ընտրությունն էլ Վահեինն է եղել հոր երազում։ Նմանությունը կա։ Հիմնականում դիմագծերն, աչքերի հատվածը, որ նայում է, շատ նման է։ Վահեին էլ փոքր ժամանակ որ նայում էր աչքերը խառնած, նույն քաշով են երկուսն էլ ծնվել։ Թե Վահեն, թե Վահան, 3 կիլո 400 գրամ քաշնա ծնվել, 50 սանտիմետր էլ բույնա։ Դուրս գրելուց, երբ որ եկանք, մեծական տենց ադաթով սաղն տանից դուրս են գալիս, երեխուն գրկում, տանում ես տուն, նոր քո հետևից հայրն գալիս են։ Երեխուն գրկած ներս մտա, այստեղ քնած էր երեխին, Վահանն։ Պրոստո ջանս փշակաղում հիմա չեմ կարա բացատրեն, այդ քնած երեխեն Վահանն։ Աչքերն բացեց, ուղիղ նայեց Վահեի աչքերի մեջ, նկարի մեջ։ Աչքերն բացեց, նայեց ու փակեց, քնեց։ Տարել է իր օրորոց։ Քնած այդ 5 օրական երեխեն, որ աչքերի գույնը չէի տեսել էլ, բացեց լիարժեք լրիվ։ Նայեց աղբոր նկարին ու քնեց նորից։ Աբրոյանների ընտանիքում հուզմունքի, ուրախության ու տխրության արցունքները հաճախ են իրար խառնվում։ Հպարտությամբ են հիշում իրենց ավակին, որը 44 օրյա պատերազմի առաջին օրից ռազմաճակատում էր։ Ասում էր, չի, տղեն պիտի ծառայի։ Եթե տղեն չծառայի, չի հասկանա կյանքի դժվարությունը։ Պիտի տղեն ծառայի, ինքը դաժ ուզում էր 3 տարով գնար։ Ես եմ ծրագրով։ Կրվեց Ֆիզուլիում, հետո Հադրութում, Ջաբրայիլում, այի դեպքն եղավ Կարմիր շուկայում։ Վահեի հայրն ինքն էլ պատերազմի առաջին օրվանից որպես կամավորական մեկնել է առաջնագից, կռվել ամենաթեժ բնագծերում եւ այժմ էլ չնայած կորստի ցավին համոզված է։ Խաղաղություն ունի, բայց տղան պետք է ծառայի։ Ծառայի նորից, ես այն երեխուս են ցանկանա, որ ինքն առողջ լավ բալիկ մեծանա, հասնի իր տարիքը, նորից ծառայության գնա, ոնց որ Վահեին էր ուզում։ Վահեին փոքր ժամանակից ծառայել էր ուզում, սիրում էր։ Զինվորական շոր, որ տեսնում էր, հագնում էր։ Նոր մանկան ճիչ ու խաղաղության սպասում։ Աբրոյանների ընտանիքի վերածննդի պատմության եւ յուրաքանչյուր խոսքի առանցքում խաղաղ երկնքի սպասումն է, որի տակ պետք է ապրեն ու արարեն փոքրիկ Վահեները եւ իհարկե հայ զինվորին ուղված մեկ ու կարեւոր մաղթանքը։ Իրանց բազուկներին ուժ, համբերություն, խաղ ծառայեն, անփորձանք վերադառնան իրանց ծնողների մոտ։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Վոլոդիա Տեր-Աստվածատրյան, Զինուշ